Pani Gazek. Հայաստանի ամերիկյան համասարանի կողմ են, ստեղծագործական քաղաքականության կենտրոնի կողմ են, գրգին ուրախ եմ ձեզ տեսնելու եւ նոր թեմաներ տեսնելու, ասում եմ երկրորդ տասախոսությունն է, որ ռեկորդը դիտա այսօր, այսօր բանույթը խորհրդաբաշխություն հայ քաղաքականության մեջ, կուզեի հիշեցնել, որ երկու շաբթի վերջին ելույթը, երկու շաբթի ժամը 6-ին, իր կորձերեն պիտի գարտա, Գրիգորը այդ ելույթը ունենա նույն հարգը, պիտի ելա նույն հարգի վրա 408 սենյակը, և կտարած ենք բաները, գրգին շատ շնորհակալ ենք, որ եկած եք, հետո կգրնանք հարցումներ ալ տալ և քիչ մը զրուցել խոսել, համեցեք, պարոն Բլդյան, շատ շնորհակալ ենք. Մերսի, ուրեմն մտածեցի, որ այսպես հիշմա վարժապետական մոտեցում ունենալու է առաջ այս խորհրդաբաշխության, քանի մի էջկարտան հայ բանասերությունները, ու այս ասենք խորհրդաբաշտ որոշ ձայնություն մգա, ուրեմն ներաշխար ինդրայեն մուտքի քանի մա չերը պտի գարտամ, որոշ տեղ դիի ծապտքեմ, ուտեղ որ հրաբարագային այսպես ընտերթում համար դժվար։ Հովին ծայն է, նոջիներուն խորունկ գիշերվան հովին ծայն է, կոց պատոհանին ետև լամպարիս ես գիշերվան լույսին է, որ անխրիր գվարի հովին մեծ շշունչին մեջ, մենավոր ու անշարժ կերազեմ իր պոցին հարած ծխախոտի երգածուպ շղաշներուն մեջ են, որ զայնգը բարուրեն են իր լուսեղեն աբակին իվերգը հածին, որորնուն մենությանոս ճրակին մելանուշ պարությանը մեր ծնտելու։ Գիբարիսներու կալիմը ոստեր, լերի բդերներու խարոն ծամակ ամութիմը մեջքոց անսարսուր գծծվին, ու որ մին վրա ծրված իրենց խոլացե վստվերնալ անհնար ողացպումը կնարըքը լրին։ Կախամարս հերանապած կշրանա լամպարըն, որանոր խաբարը կկաղցրացնե հիրային գայցովմը, քիրքեր, կոց, եկինոսի պրածոմը իր տարերու անհավադարի գծիկը կմպետեր է դիմացս, կրասեղանիս ծայրը բանարպած։ Բատերում վաղականի մեր ուսանգարներ, ծանցար, կարն պրածարի չոր ոստիմը վրա անցված հերավոր վարտաբետիմը կենտանակի լգա, անդին մեկը մերած ատամյանն է համլետի թերին մեջ, մյուսը մերած հայրս, վարինը Քեփրեն Փուրքն է և Սպինքսը, հետո ուրիշ իրեր, ինձ այն խորունկ շշունչը հերուներեն գուկա, գուկա հորդ, հոտ, շմտակ, հզոր, հանգար, դարոր են միշտեր իր աղեկը դուր, ահակնութեն են գխայդամ երջանին, ահով մագոտ կիշը, շնակայլի պոստս ծրված է պազմութին վրա, ծրուկը գարգարնուն ականչները ծից գուր դապակ գորսված, թուրսը նոջիներուն մեջ կաղկանթյուններ գլսվին, մերած շնակայլի ականչներն իր ընգերներուն հաչյունը գլսեն ճարճատող ջուղերու վայրի հեզյունին մեջ, խեղ ճանասուն, հանտար դորեն բարգ է մերելությանը թավիդենությունը, սենյակիս իդեաբաշտությունը, գորշնցուցած որ չիտ ստորերգությամ, ստորերգությամ պտլեցուն կերաշխարային վիճակ մնե անհուն հողբագոտ հիշերի մեջ դարված։ Հետո, տակավին ուրիշ պաներա, որոնք իմս են, անսահման կաղծր ստրգության իմս են, ճամպորդության մախաղիկս, բարա, պոշոտ, կաղված է բատրեն, ճամպորդության մախաղ։ Թուրսը զմայլելի արհավիրքն է գիշերվան հովին, ուր են անձանոտ աբալերներ նամայի ժերապունքներում, անձանոտ ալիքները ուր են, ծայտող ծրծկնվող պրպուրներու աղին դեղ առաստաղին փոշին բադեր է մախաղը, գհիշեն, ահա գհիշեն իր գաշիին հոտը, անցած գործված հաջույքը գաշե հոտ խստամտեր մենությամը,
Տարտամորեն ու երանավ վեդորեն ալասնային, մեծ երգրային, եզերագամ զրնթավայրին տեսիլ դեղում էչ ազատ, ընդարացմամը բայցարության պլեցուն հաջույքը, բայց ահ, իրավ, ինչպես չեիքի դեր, մուտ պատուհանին, ապակին մեջ կիշերին վրապացված վրակույներում միջև գողնակի լուսավորված հստվեր մգա, իմ ծոլքս է, ես եմ, եսս է, ինչ զվարջություն, եթե ոչ տրտմություն, նոջեղեն խավարի մեջ աղոտակծված եսն է, մարմինիս պես կթիտեմ զինքը, որ իմ աննութացումս, իմ իդեյական էությունս կթվի, իսկությանս մեկ արդախնումը, իրքի ձեղունջը գուղուն ուսուս պխախին ծարչումը միանցնացնեզ այն մուտը սկեսներուն դարդամ սուքին մեջ, որ անորոշաբեց գյախ հատնովի անչրբետի մրարի սելության և ուրգեգը բաբիրանա գողմնահար կրխուն ռամբրանգարը, դմույն իր տեսլային անկայդությունը նոջիներուն գիշերով դապանցված։ Եվ խուծը սլեցնող այս իրերեն ոչ մեկը նայված հսկրնա դանիլ ներգային, իրագանին, ամեկնալ դրպմակին, ըղծակին խորորդանշումներն են անեզրության։ Երևութաբես դահամետ ուղությունը շավիղներու ես կմեկնին, խավարածին, ըստվերածու բուլուսը հանք շավիղներու, որոնց չուգետն է խերջ եսս ու վաղջանն է աստված։ Ուրեմն այս Ճրախտյանի կամ Ինդրայի այս առաջին հետչը, մուտքի հետչը, խորտաբաշտության թեմաները և աշխային թեմաները երեկ էչի մեջ ըսկիսպը մեզի դվանցի։ Դվեսնեք անշուշտ նաև խորտաբաշտության, որնակ Ինդրայի խորտաբաշտության մեջ այդ երաշտական արձագին մրծում ապանավծելության է։ Եվ արձագի այսպես սապված ձեղ կործատությունը իպը պանաստետություն ըլլանում գետ։ Ինչ-որ խորտապաշության այսին սեմբոլիզմին ամենի պնորոշ կետերեն մեկն է ստեղծել նոր միջոց արդահայտության։ Եվ այդ արդահայտության նոր միջոցը ազատ պանաստեպցական արձագն է, որ գուկա անշուշ բոտլերի առաջին փորձերեն 1868-ին և կրած է իր բզդիկ արձակ պոեմն է, որ գոչվի նաև Փարիզի Սպլինը, Սպլինը ակերեն հայերենի վրասերին փոխադրված պարման է, որ գշոցի խորում տխրություն։ Եկ որ գխոսինք արձակ պանասելության այս նոր մուտքին արեպանի խորհրդաբաշխության շնորհի նկատի ունինք արևմտյան գաղապարները, արևելյանները, ինչպես կսեն նավիգացի բարական հաշվիճաբանները այստեղ։ Ուրեմն, հայդերգան այս խորհրդաբաշխություն այս թեման խնդիրմն է սկիսպել, ատո կնանք խոսիլ հայկական խորհրդաբաշխության մասին, որ երկու բառեր ընալ արդեն մեր երկու խնդիր դստեղծել։ Նախ մետի պիտից կեմ հայկականը, ուսելով որ հայկականով գրնանք փնորոշել այն բոլոր արտադրությունները, որոնք կրված են հայերենով։ Ուրեմն հայկական առանց հղվելու ոչ ոքին, ոչ ոքին, ոչ անտեսանելի ուրիշ, ինչպես կսեմ, իսկեգություններում ինկայի պարմը կործածելու համար։ Ուրեմն, իսկ պայց ապակայայավաշտությունը, որ կորություն ունեցածը լա հայոց մոտ կամ հայ քրողներում մոտ, ասի ավելի խնդրական հարց մն է, ավելի խնդրական է, որովհետև նախ ոչ մեկ հայ պանաստեղծ կամ քրող ինքսինք տավանած է խորհրդաբաշտ, կոնե արդակին ճագատի վրա, այսինքն մամուլով, իրենց քիրքերում մեջ, նամակներում մեջ ավելի բան է, ավելի դժվար է գիտնալ թե ընդրած են կամ ոչ, կարելի է բրբտել իրենց արխիվային նյութերը,
Ինչպես օրինակ Սիամանտոյի բարակային ուրն կրառումներ կան խորհրդաբար տեսապանդրել կամ կրողները։ Եվ ադամ կնամ մեզ տալ, որ մեզի մտածել տալ, որ թերևս Սիամանտո պիտի ուզեր, որ իր կերտողությունը խորհրդաբար նկատվեր, սիմբոլիստ նկատվեր, բայց ինք երբեք ըստ երևույթին իմ բրբդումներուս արդյունքը գրնամոսել, երբեք իր քրչին դա խորհրդաբար դությունը ստացված պամբճը, որ քրվածը լար իր կողմէ օթվածի մո նամագիվը մեջ կամ նույնիսկ փանասերության մեջ, փանասերությունը, գիտեք, որ որոշ փանասերներ իրենք կկրեն, ինչպես կսեն, օտորեֆլեքսիվ փանասերությունը, որ մեջ իրենց արվեստի ըմբռնումը կգուտան հելբելով խորհրդաբաշության։ Եվ այն ինչ որ ես ցեզի գարտացի ինտրայի կամ չորապիան, ինտրա չորապիանի մեջ, այնտեղ Նեջաստանի մեջ, չորրորդ գլուխին մեջ կա ընդարձակ տեքստ, ընդարձակ գլուխ մնե խորհրդանշաններու մասին։ Եվ ամբողջ խորհրդանշանի ըմբռնումը գա, որ գաղմչուվի լեզվի խնդրին։ Եվ հետևաբար կնանք մտածել, որ ներաշճարի մեջ կա ոչ միայն գործադրությունը խորհրդապաշտության, այլ անոր տեսությունը։ Անշուշտ Ինդրա Ճրաքյան նույնպես ունի հոդվածներ, մանավանդ քրված հոդվածում ունի, ինքն իր քննադատությունը ներաշխարհն հեղինակեն դիտված հոդվածում կա, ասենք կնանք կարդալ 2014-ին Երևան տեսած այդ երկու հատորյակի մեջ, ուրեմն անոր մեջ երբեք Ճրաքյան ինքն չի տապանիր խորհրդապաշտ, հրական պան մնե, այս կեցված կմնե։ Նույնը պիտի սեին Միսակ Մեծարենցի բարակային, Միսակ Մեծարենց մտագարակը անիկա մերժե այդ դիդագը, երբ որ մամուլի մեջ Փանավեճի ընտածքին իր ճակատին կպակցնեն խորհրդապաշտ, այն ադեն խորհրդապաշտը հայոյանքի վես պան մնե այդ մամուլի մեջ։ Մանավանդ Արմեն անունով քննադատիմը, որ ցանկը կործած էր մասիսի եջերուն մեջ տադապետելու համար այս նոր շարժ, իրեն համար նոր շարժումը։ Ուրեմն այս խորհրդապաշտությունը վիճելի է ըսի, որովհետև դժվար սահմանելի, քանի որ ոչ մեկ կրող, ոչ մեկ ուրիշ երևույթ մնալգա, ոչ մեկ հասարակական արտահայտություն, որոնց մեկը պիտի լար օրինակ թարգմանությունը խորհրդապաշտ խորհրդապաշտության մանիֆեստին, այսինքն հանքանակին։ Այդ հանքանակը, այո, Ժան Մորեյասը անունով բանաստեղծումը, որ նույն ապդեն ույն ֆրանսացի կգնացել, ֆրանսերենով կրածել մանիֆեստ դու սիմբոլիզմը 1886-ին, եվ այնտեղ այդ տեքստը բացարիք տեքստը չէ պետք է սել, ոչ էլ անոր տեսական տրույթները այնքան նոր, քանի որ արդեն 1880-ին ի վեր ֆրանսական թեմի վրա, քրական թեմի վրա շատ թեմաներ տարածված էին, ուրեմն ինչ որ Մորեյաս կնեք, քիչ թե շատ կգտան գսել թբրոց մգը հիմնեք, քանի որ մանիֆեստին պատերը մեկը այն է, որ թբրոց մը հիմնեք, քրական թբրոց մը։ Ուրեմն այս քրական թբրոցը, թբրոցին արձականքները մեր մոտ կհայտնվին, բայց տեքստը չէ տարգմանված։ Նույնիսկ երկրորդական կրողներու կամ տեսական ուրիշ կրություններ ոչ արևմտահայ, ոչ արևելահայ քրականության մեջ կհայտնվին։ Հետևաբար բար դժվար է ասել, որ ամփոփում հայ կրողներու, որոնցին բավական մեծ է, եթե հարցի մոտենանք շատ դուրս են եւ առարգայան կերպով, այսինքն Սիամանտո, Վահան Պեկեյան, Ինդրա Մեծարենց, Վահան Դերյան, Չարենց, գմորնամ երկրորդական կրողներու շարքը, ասենք կորտերու մեջ որոշ ճապով մոխորտաբաշը սկսպուկրեր գպանին, բայց ոչ հասարակա տրոշագիմը, եթե այսինքն անոն խումբը չեն կազմեր, նույնիսկ եթե նույն ամցակիրներու էջերու մեջ կհայտնվին,
օրինակը միտա, օրինակը ադոնցը, Սան Պետերսբուրգի մեջ կհրադարակեն պամպեր քրագանության և արվեստի դարեգան, ինչ-որ կսեմ, դարեկիրկման, պավրգան խոշոր դարեկիրկման, և անոր մեջ գրկտնեք Կովկովի, Սիամանտով, Վահանտեկեյան, գարկման անոպրիոց, անունը թշվար հնչելի, անոպրիոց, անոպյան, անոպյան, որը արվելայր կրոմն էր, և գարձեմ խրիմ են, հետո գան Վահանդերյան, այսին կրոմներ ու ամպորդ խումպմը, որոնք իրական միանքի մեջ երբեք միասին է խատ չեմ, բայց կրական էչերում մեջ անում կահետ նվին Կովկովի, ամեն է դարպանը, դարորինակա այն է, որ ապակա պարտմապան ատոնցը, կիրկի իր հադորի վերջավորության գկրե ոտվացմը դեկադանս և խորորդապաշկություն, ունի տեկստմը, որ գհղվի շատ ճիրպան ճշկրիտ կերբով խորտաբաշ տրաստացի կրողներու տեկստերուն, նույնիսկ հղումներ գնե, մետր լենք, մալախմե և այլը, և շատ ծանոտ գտվի շարժումին ընտանապես։ Եկրոր թիվի մեջ, կանի որ հատես երկու դարի հրատարակված է, երկու համար, ուրեմը երկրորդ համարի մեջ մենք նորայն գտեսնենք նույն կրողները, ունակ Սիամանտոյի մեկ կործը գար 1907-ի հույսի չահեր, ինչպես, հոգեմարկի և հույսի չահեր, հայ, որը 1907 պարիս դպված է, անոր մեկ մասը առաջին կիրքի մեջ դպված է, իսկ երկրորդ մասի պանասեղություններ գտտին երկրորդ ադորի մեջ, ուրեմն ատոնց շատ ավանապար ամտողջությունը ուներ իր դրամատրության դակ, արդեն 1904-5 թվականներում, հետո հետ է վին պանտեք է անչըն պիտեր ինչ մյուս պանաստեղցները, հիմա գրնանք պամպերը նգադել հայ խորտաբաշկության մեկ ինչպես կսեն արդայիտությունը, մանամապոր ատոնցը ինք ոչ պանաստեղծ է, ոչ կրակետ է, բայց ըստ երբ դույն այնադեն որոշ չապում մը նոր այս նոր նգատված շարժումին մը ներգայացնող գամ, ներգայացուցի չգուզե ըլլալ արվելայի ճակատի վրա, կտեսնեք միս կողմ է, որ այդ տվականներում արևելահայա, արևմտահայա, պաժանումը տեղ չէ ունեցած տագավին, կրոմները երբու ճագատ են նույն տերթին մեջ կհայտնվին։ Ուրեմն, ինչպես կնանք սահմանել խորտաբաշտությումը, որ այսպես չապազանց դարդամ և ծրված պիրիսեի բղդոր գերբով տարածված է, այդ ոնց մեջ կիչարաջ չտովեցի դիգին Սապել Եսայանին անունը, որը պետք է սել 1895-ն, մինչև բիտիսեմ 1908-ը, իր դեպերու գողքին գորադարակ է արձակ պանաստեղծություններ, բիտիսեն ու իր պանաստեղծական բարտմվածքներ, գամ ինչ-որ իկ պիտի կործած է ավելի անդի, ավելի հետո իպր վորմ, ինչ-որ կսեն պանաստերձական վիբակ։ Եվ ուրեմն Զաբել Եսայանի մոտ կհայտնվին արձակի պանաստերձականացումի կամ արձակ արձակի և պանաստերության շպոտի պատմոտի ծևեր, որոնք կարժև որ կային դարյարաջ մենք բոլի սարադարագեցինք այդ սկուդարի վերջալյուսներ հատորը, որուն արդեն առաջին սկուդարի վերջալյուսները ինքը շատ պնորոշ է այդ ծգտում են, այսինքն ինքնին լման պանաստեղծական արձակ մն է, որուն մեջ կայտնովին պատումի փոքր մասեր, ուրեմն այդ կործը Ձաբելի Եսայանը հրադարագաց է 1906-ին, հիմա աստեղ բսի պագակից մը գինեմ
Անցյալ տասախոսության ես խոսած էի գրեթե, չէ՞, Սաբել Եսայանի այդ հանճարը եւ այլանի մասին։ Ուրեմն, բացավեց ուզեմ ճշտել, որ երբ որ Սաբել Եսայան գրտատրի մաս ժամանակ, որոշ ժամանակ հրադարագել է կեղծ հանճարները, դեկտեմբեր 1905-ին, հունվար 1906-ին ցիլիտարի, ուրեմն սկյուդարի վերջալուծներ կսկսին դպտիր։ Ուրեմն, այո, իր պեպը գտատրի հրդարակվել է, բայց ինք ներգա է այս անգամ ուրիշ կրգությամբ, որ այս անգամ ընտեկտոներ ու հասարակության գողմ է ծապարգության կենթագրի, որ դե իսկապես կնգատվի շատ մեծ կործմում, կնատատները չեն բացի կովել է անիգա, հետաքրական երևույթ մնհետ, ինչ-որ պարակից կկոց են։ Ուրեմն խորտաբաշտ տպրոցը, այսին ինչ-որ գսեն խորտաբաշտություն, մեր մոտ դժվար սահմանելի պիտի իլա, քանի որ ծրված կերպով կհայտնվի և մանիֆեստի մը չի հենդիր։ Բայց եթե նայինք վրացացիներուքով, երևույթը նույնն է, այսինքն քրեթե շարժումը, որ գտարացվի Ֆրանսայեն, գտարացվի Բելգիկա, գտարացվի հետո մինչև Ռուսաստան, քիչ մը Իսպանիա, քիչ մը Իտալիա, եւ այդ ձեւով որոշ չափով մը կմտնեն նաեւ հայոց մոտ, պետք է ասել 1852-53 թվականներում։ Հիմա այդ շարժումը ինքը, եթե գողջենք շարժում, երբեք չէ հավաքած գրողները մեկ մանիֆեստի մը ետև, մեկ տեքստի մը ետև, Մորեյասը երբ որ գրադարագ է Ֆիգարոյի մեջ այդ իր հանկանագը, իր հանկանագն է, ետևը չի գա նստորակություններ, քանի մը հոգիներու, որոնք պորտեին ուրեմն խումբ մը կասմեն, հետաքրական է ասիգա, որ հագարակ այս գրողներու ծկտումին հետևելու ընդհանուրը սկսպունքներու երբեք անոնք մեկ ճակատ չեն կազմած և նույն տեքստին շուրջ չեն համաձայնած պիտի իսեի։ Օրինակ, երբ որ 1981-82 թվականին հրադարագեն Լախովի Վագներյան, Վագների պաշտամունքը այնադեմ դիվերատարնամադրոլ, Վագների պաշտամունքը այնադեմ պապական տարածված երևույթ մնե, հոնտեղ մենք չեք գտնել իրարու հետ համաձայնող, նույնը սկսպունքներու շուրջ գտնվող գրողներ, այդ քանի մը հոգիկը կրեն որոշ նյութերու մասին, նակ Վագները դարձնելով, Վագներին գործը դարձնելով իբր հիմնական թեման, որ շուրջ պաստորեն հավաքվին։ Հիմա հետևաբար այս միջազգային շարժումը նույնքան միտիսի դարդամ է Եվրոպայի մեջ, Ֆրանսայի մեջ, որքան հայերու մոտ, այսինքն քիչ ֆրանսացի կրոկա կամ փանաստեղծկա, որ ինքսին պիտի կոչե լիովին խորտապաշտ։ Նույնիսկ Մալարմե, որ այս խմպակներուն ինչպես կսեն կլխավոր, ինչպես պիտի սեին, ոչ թե հերոսը, այլ անվորուն կործին կհոգվին կրեթե բոլորը, նույնիսկ Մալարմե, որ մոդիկ կտվի այս նոր կրողներուն, անիկա ինքսին կսեմբոլիս չի նկատել, Վերլենը, որ կնկատվի այս շարժումին մեկնագետներ են մեկը, անել սորայտ մը կգրե, որում մեջ հեքնեն։ Հետևաբար դժվար է իր մոտ գտնել, պետք չունի մսերում, որ Բոդլերը, որ կհանդիսանա ասենք մեկնագետը այս երեքին, երբեք երրորդը ըլալով Արթուր Ռամբոն, Արթուր Ռամբոն բացարձակապես չի խոսիր սիմվոլիզմի մասին, ուրեմն Բոդլերի մոտ մենք կգտնեն սիմբոլիկա հապարը, անշուշ, շճագավոր սոնետ մը ունի, որ կկոչվի կորեսպոնդանս, այսինքն համաձայնություններ, դժվար է բացատրել կորեսպոնդանս, քանի որ ուրեմն կորեսպոնդանսի հիմնական կաղապարը այն էր, որ մեր հսկայությունները, մեր հիր հսկայանանքները իրարու հետ առնչություններ ունին և կգազմեն տեսակման համահսկայնություն, սինեսթեզի, սինեսթեզին համահսկայության այս սկզբունքը, որով իրենք կգնային ասել, օրինակ Ռամբոն կգնար ասել կանաչ երգ, կամ Բոդլերը բանասերության մեջ կգսեր կարմիր ցայն, այս տեսակի
պարագացումներ, նույնիսկ այդ կորեսպոնդանսի մեջ բոլերը ունի դողեր, ուր այս պասմացի վստահությունները գխառնե իրարու։ Հիմա, որովհետև բոլերի այդ բալանսելության մեջ աշխարհ կգազմե ամբողջը, որն ամեն մեկ դարերը խորհրդանշաններ են, սիմբոլներ են, եւ որոնք յետևը գա միությունը։ Ուրեմն, այս գաղափարն է, որ ինդրա այդ տեքստի մեջ կա, խորքի մեջ, եւ որ ինդրա չորակյան կնեգարակրե իր սենյակը, իր սենյակը ուր կգրե ահավասիկ նոր գացությունը պանասելության մեջ, այն սենյակն է ուրի կգրե, եվ որն հայելին աբակին մութ աբակին սենյակի պատուհանի աբակին վրա կտեսնե ինքսին, ուրեմն ադիգա կգազմե իսկական խորտապաշ բիտիսեի ոլորդ մվորու մեջ ամեն մեկ դար կհիշե ուրիշկան։ Օրինակ, երբ որ գսե բադին վրա թրված որոշ օրինակ ոստմը, չորցած ջուրի գդորմը, իրական մախավը, բայուսակը, որ ճամպորտական բայուսակ, իրենք կհիշեցնե ճամպորտությունները։ Եվ ուրեմն միևնույն ատեմ քրելու տեխնիկան շուշտ հիանալի է այդ տարիներուն համար, որտեղ նույն ատեմ թուրսի հովը կմիջամը դե։ Հասկան, այդ մեկ կող մեկա ներկա կացությունը, միս կող մեկան ներկա ուրան դարերը, որոնք կհուշեն ուրիշ պաներ, և այդ ուրիշ պաները ամեն մեկ դար խորհրդանշան մնի։ Եվ ինքը արդեն գսեր, որ խորհրդանշումներ են, և կգործած է անեզրության, անեզրության քիչ մո պոդլերին բիտիսեի այդ ամբողջի կաղապարն է, բայց անեզրություն առավելություն ունի ամբողջին բախտատման, որը դեր անեզրությունը պատ չէ, այլ պած է։ Ուրեմն, այս շարժումը ունի իր ետին այսպես ուղագի օրեն պանաստեղծական կետնի վրա բոտլերին կործը, որմ է երեկ կործեր գայտնվին բալարնեն, Ռեմբոն և Վերլենը։ Վերլենը դեսապան չէ, Ռեմբոն արդեն շատոնց լքած էր պանասելությունը, իր 5 տարի պանասելական, 5 տարվան պանասելական ճանքի մեջ։ Մի ամենահարմեն է, որ մինչև իր մահը 1857-ը այս կամ այն հատիտով ոչ թե կմասնակցի, այլ իրեն կթիմեն, և ինք որոշ չափով որոշ տեքստեր կգրե, բայց միշտ զգուշանալով ամբողջական հարումը ունենալու այս նոր շարժումին ենթադրող հեկնական տամը կա։ Քանի որ այս շարժումի մեջ կար նաև ցկտումը պանաստեղծական դող ազատագրելու իր ավանդական գաշկանդումներն, որը հանքը, չէ՞, հանքը, այսինքն նույն երկարությամբ ուներ դողերը, որոնք կվերջանային նույն հանքով, ուրեմն այս կե ազատագրումին փորձ մը կկատարեն այս նոր շրջանի պանասելները, և որում մալարմե շատ պան չէ, շատ համացայն չէ։ Ուրեմն նույնիսկ մալարմե և իր մյուս կրողները, որի շուրջն են, ինչպես ասեմ, խոպ մը չեն գազմել պանաստեղծական կետնի վրա, բայց ընդհանրապես փոլորնալ թեմեն իրավաշտության, այսինքն ինչ-որ այդ ժամանակ շատ ներկա է պանաստեղծական կետնի ճակատի վրա, պախնաս կկոչվի, պախնաս, որ ուներ իր մեծավորը մետ պանաստեղծը լոքոնտոլի, լոքոնտոլի, որ իսկապես պետք է սել, որ թպրոցմը հիմնած էր, և որը կլխավոր թեմաները, պատմական թեմաները էին, որոշ գետեր Դանիել Վարուժանի գործի մեջ կուկան ուղագի Պարնասեն պետք է ասել, այդ հին տարերու վաշտամունքը կամ կնոջ մարմինի արդանային ներկայությունը քիչ մը կհիշեցնեն Պարնասյան պանասելությունը, ինչ որ է, ուրեմն խորտաբաշտները, ֆրանսական խորտաբաշտությունը գմերժե այս Պարնասի և իրավաշտության բանը զորավոր ներկայությունը, որով Զոլան ասոնց խլխավոր թշնամին է պետք է սեր, Զոլան, որուն ամբողջ գործը ինչ-որ դեսեր նատյուրալիզմ է, այսինքն բնապաշտության ծայրահեղ արդահայտությունը։ Հիմա, ուրեմն քիչ առաջ խոսեցա Վագների, Վագները գիտեք, որ ամբողջական գ
կորձի բռնումը տարած այդ իրոպերաներում մեջ, բանավանդ իր դեսական կրություններում մեջ, ինչ որ կգոչ է, ինչ կգեսամքում սվերկ, այսինքն, այո, ամբողջական կորձի բռնումը, որում մեջ պետք է որ ցուլվեին բոլոր արվեստները, երկը, բարը, բանաստեղծությունը, քանդակագիտությունը, սա ուրեմն կոնե առնվազն երեքը, և շնորհիվ երաժշտության, և ամոք երաժշտության մեջ պիտի միավորվեին, անշուտ խորքի մեջ, ասիկա օպերայի, կրող հեղինակիմը, փորձները, բոլոր արվեստները բերելու իր կալվածի մեջ, այսինքն երաժշտության։ Ամենաբարեկ այդ կորցի կալվածների ընդբրումի եդև գան անշուշտ ամբողջ գերմանական արվեստի ընդբրումը Հեգելին, Շելինգին, մանավանդ Շոպենհաուերին։ Խորհրդաբաշխությունը տեսակմը բնական հագումով մը գաբ ունի Շոպենհաուերի փիլիսոփայության հետ։ Հետաքրքրականը այն է, որ Շոպենհաուերի փիլիսոփայության մասին Թիֆլիսի մեջ լույս կտեսնե Քիրքմա, ինչ է Շոպենհաուերի փիլիսոփայությունը հայերենով։ Ճիշտ այսպես 1910-ը ճիշտ թվականը չունիմ, Դավիթ Անտանունն է, անանկարնակ մնել, այսին փիլիսոփա մնել, հա։ Եվ խորքի մեջ Շոպենհաուերի փիլիսոփայության ներկայացումն է, բայց անգետ շատ առաջ մեզ բոլորիս ծանոթ հեղափոխական կրող նկատված Ավետի Սահարոնյանը կրած է Շոպենհաուերի մասին հոդվածներ Մուրջի, Լումայի և այդ մամուլի մեջ։ Ուրեմն Շոպենհաուերի փիլիսոփայությունը ներգա է կորտաբաշ բոլոր կրողներու եդին և անշուշտ այդ փիլիսոփայությունը իրենք կգրթան իբր, ինչպես կսեն, անգումի տանող փիլիսոփայությունը, այսինքն այս մշակույթը վերջացած է, կամ վերջանալու վրա է, և ուրեմն այս ուղեկ գծնի դեկադանսի կահապատ, դեկադանսը այն է, որ մշակույթը վերջանալու վրա է, և այս պանասը կրողները վերջին է, որ գնգերակցին, պանասրությունը գնգերակցի վերջին, ուրեմն վերջի կահապար անդատար ներգա է իրենց մոտ։ Խորտաբաշտությունը չի շպոտվի բոլորովին դեկադանսի կաղապարինը, կանի որ խորտաբաշտությունը նաև գծգտի այդ դեկադանսեն կիչման ընդին երկա։ Ինչ որ դեկադանսի խորտաբաշտը բրոցը գպորձ է, գհետևի որոշ ճապոմ բակների կապաներում, թորիտներում, մյուս կողմ է անշուշտ գպորձ է կպործել ստեղծել ստեղծակորդության կետնին վրա կհինվի տեղական, այսին վրանսական ավանդության։ Վրանսական ավանդության և կհագատվի անշուտ ռոմանտիզմին։ Իբա այս թվրոցը ունի երկրորդ երեսմը, որը բելջիկական թևը։ Բելջիկական թևը հայերում, հայ կրոնում ավելի ծանոթ կթվի, քան թե ֆրանսականը։ Օրինակ բելջիկական խորհրդաբաշխության մեջ Պետր Լինքը և Վերհարնը շատ ծանոթ բանաստեղծներ են հայերու այդ բանաստեղծներու համար։ Սիամանտոյի քրագումներում մենք շատ հաճախ Վերհարնը կտեսնենք, մեր բանը կտեսնենք Վերհարնը և Պետր Լինքը, և նույնիսկ Պետր Լինքը Տադերախաղի թարգմանություն կա, որ կդարած է նույնպես Ավետի Սահարոնյանը։ Ուրեմն հետաքրական է հայտապերել, թե ինչպես մեզ շատ ծանոթ կրող իմ ամբողջ քրական արդատությունը խորհրդաբաշտ ակունքներով կա։ Հիմա բելջիկական խորհրդաբաշխությունը Մետերլինք, Վերհարն և քանի մի ուրիշներ ֆրանսականին մեկ զարադումը և փոխությունը, ավելի սիստեմատիկ ներկայությունն է գնշե։ Եվ գա անշուշտ քրական ճակատի վրա, քրական գործեր ական անշուշտ այդ թվականին, գա ֆրանսացի կրոմը, որ կոչվեր Վիցմանց, որ ունի վեպմը, որ կոչվի ահոբու, այսինքն հոսանքի ընթացքին տեմ։
vor estetisme, că l-o cordoțe de negatui, că ne vor ir călhavor antavoluțiune, este niagen cretetul șeller, e dar badze, ai chehornerov, ai cretic panerov, vor ca în ir dan meci. Ուրեմն, հետո գա աշուտ ռեմի գումոնը նշանավոր կնատատը, որ ուներ վեպ մա սեքստին գոչված, որը նույնպես շատ դեսակմա խարնուրդ է դեսագան և սկացողական մագարտակներում։ Թիպել դա, որ ռեմի գումոնը կիչ մը մեծ հայրն է հագոպոշտականին, կանի որ հագոպոշտականին, շատ մա թրույթները կգտնենք ռեմի դը գուրմոնի հոտվածներու, ավելի ճիշտ է գիրքերուն մեջ, որ օրինակ քրագանությունը արյան խնդիր մն է, եվ որ գսե ոշտական, եթե վգա պանը, օրինակ քրագանությունը ֆիզիոլոգի խնդիր մն է գսե ռեմի դը գուրմոն, արյան խնդիր մն և ֆիզիոլոգի խնդիր մն իրար մի շատ հերում չեն, բայց անշուշտ ոշտական դեղ տեղադնակություններ կնե ռեմի դը գուրմոնին, բայց ոչ բաց այդ կերպով և առանցարակալ այդ ուղությանք մարդիկ չեն ալ աշխատիր, բայց բետք է սել, որ ոշտական ռեմի դը գումոն գարտացած ձեր, ուր, Արդաշես Հարությունան կնդատատին դունը, ինք կսե, որ ինք կանի ամիս ապրած է Արդաշեսին դունը, և ուրեմն ինք անտատար կգարտար, բայց ինչ կգարտար ռեմի դը գումոն, որովհետև Արդաշես Հարությունյան Եվրոպայում Ֆրանսայեն կստանա թե քրական մամուլ, եթե քիրքեր, ուրեմն կրնանք ասել, որ ոշագանի այդ փորն քննադատությունը մենք կգտնենք նաև ռեմի դը գումոնի քննադատության մեջ, որը նույնքան փորն և հարցագողական է, հետևաբար ինչ որ կտեսնենք ոշագանի մոտ, քիչ մը ինչպես կսեմ հերավոր արմատներ ունի ռեմի դը գումոնի մոտ, շայգան այն է, որ երկու կնալ, ռեմի դը գուրմոնը սեմբոլիզմի տեսապաններ են մեկն է, ոշագան գրնար կապված չլլալ սեմբոլիզմին, դժվար է երբարգերը, որեմն չեմ հաստատեր պոլորովին, մյուս կողմ է Կոստան Զարյանը նույնպես, Կոստան Զարյանը շատ ավելի մոտիկ կերպով կապված է Մետալլինքի հատերախաղներում, Կոստան Զարյանը պորձած է և կատարած է շատ կրած է նաև պասմատիվ թատերախաղեր, կնարախաղեր, ինչ-որ գոչվեն, իկ գոչվին կնարախաղեր, կամ ուշանում ընալ գուտան, ինք երկու կնալ այդ թատերախաղերը գուկան ուղագի Մետրլինքի թատերախաղերու աշխարը։ Վերջապես պամանալսեմ, Դանիել Վարուժանը նա տարկմանած է Մետրլինքեն թատերախաղմը, որ գոչվի ինքնամուտը, տպված է նավասարդ միակ նավասարդի համտեսին մեջ, և եվ որ կտղտադեք նավասարդը կտեսնեք, որ այնտեղ որոնք են նգարիչները, պոլոր սեմբոլիստ նգարիչները, որոնց մեն պյուվի դշավան, իտեք պյուվի դշավան նշանավոր ֆրեսկներ, քրեսներու հեղինակներու, նաք Սորբոնի սրախներու, վերի ամպողջ ֆրեսկներու, մեկ կարևոր մոս ամպողջը ոչ, բայց իկ և իր տպրոցին աշագերտներն է, որ որանց են, և որը պավական ինչպես վսեն ոտային, պիտի իսեի, սպիդակ աղջիքներ, մուսաներու աշխարը, չեմ գիրեր, այս տեսակի թեմաներով քիչ մա այլապանական, հոսեպ որ պետք է անդրադառնալ հարցին, որ պիտի ամիջապես խոսին այդ մասին, ուրեմն այդ տեսակի նկարչություն, որ կդարացվի հրապարակային շրջապատին մեջ, Փիվի դշավանին շնորհիվ, ադոր վերանդադրությունները մենք կգտնենք նավասարդին մեջ։ Սերջան Ուզերբոր Դանիել Վարուժանը կապեր ուներ խորհրդաբաշխ դպրոցին հետ, բարձապես ըստ երևույթին իր ճաշակին մաս կգազմեր խորհրդաբաշխությունը, հիմա պետք է անշուշտ կարդալ այն հոդվածը, ուր կրած է ինք քրական դպրոցներու մասին, ավելի ճիշտ տեսախոսած է և որում սղակրությունը մեզի ասած է։ Ուրեմն, խորհրդաբաշխությունը նկարիչներ կգամ չէ, կա Գյուտա Մողոն, որը
փոփոխ ինչպես խորտանշական նկարչությունը նա որ կնա եւ որ գործերը բավական թերթերու մեջ կվերադարձվին այստեղ կամ այնտեղ հետաքրական այն է որ Բոդլերը եւ Մալախմեն երկու կնալ արվեստի կնատատ է երկու Բոդլերը մանավանդ շատ մոդեն դիդող եւ քրող մներ ապոչադորն է ադորն ունի արվեստի մասին եւ Բոդլերը կգրեք անշուշտ մեկ Մանեի մասին Մալախմեն կգրեի Մոնե եւ իմպրեսիոնիստերու մասին հետաքրական այն է որ Մալախմեն երբեք չի գրել սիմվոլիստ նկարչության մասին եւ երբ որ գուզե որ իր ինքնանգար իր թիմանգարը պատրա թիմանգարը ասենք նկարվի կթիմե Մանեին եւ ոչ թե Գյուստավ Մորոյին հետաքրական է այս խուսափումը չափազանց գոբիտ մի սեի խորտանշական աշխարհը աշխարհը մանավ հագարականոր որ Մալարմեի պանասերութիա մեջ կա Սալոմեի Գերբարը Էրոդիադի անունին դակ يعني որ Մալարմեն ունի տատերական փորձը որ կոչվի Էրոդիադ եւ որուն խոխաբոր հերոսուին Էրոդ Էրոդիադ այդ աղջիկն է որ Հովանես Մագարդիչի կլուխը բահանջեց եւ ուրեմն իր խորթայրը ընդունեց որովհետեւ այդ աղջիկը Սալոմեն Բարեցկի դե Շտրաուսի օպերայի մեջ ասի գագա այս թեման Էրոդիադի կամ Սալոմոնի ուրեմն Էրոդիադի թեման շապազան տարածված թեման է խորտաբաշխության մեջ որ գտեսնենք նույնիսկ Օսկար Ուայլդի տատերախաղը չէ ֆրանսերենով կրկնած ուրեմն նկարչության մեջ ալ տարածված է այս սիմվոլիզմը մարավատ Գոգյանի գործերում մեջ որոշ Գոգյանի որոշ գործերում մեջ Գոգյան նույնիսկ խոսի այդ մասին իր հոդվածներում մեջ ուրեմն հիմա պիտի ուզեի անդրադառնալ խորտաբաշխության եւ այլապանության մասին որովհետեւ խորտաբաշխությունը սկզբունքով կհիմնվի խորտանշանի սկզբունքին վրա խորտանշանը կործածել իբր արվեստի արտադրության միջոց ոչ միակը եւ հաջախ անունը արդեն մարդիկ մտածեմ որ պետք է անպայման խորտանշաններ լամ կորձի մեջ չէ հետաքրական է պետք է ասեմ որ շատ քիչ անգամ խորտաբաշ պանասերտերու կամ քրողներու մոտ խորտանշաններ կան նույնիսկ խորտանշաններում թիվը քիչ է համեմատած այն անունին որ կործածվի քիչմա այս կամ այնտեղ ինդրայի բարակային խորտանշաններ կան քանի մա եւ շատ մեծ հովը ձովը փուրկը խենթը օղին ասոն բոլոր խորտանշաններ են անեզրության խորտանշաններն են այսինքն ասոն տաներ են որոնք իրենք նշանները ցեք պատկերները եւ որոնք կդանին իրենց մե անտին օղին կդանի անշուշտ պոշտնումով մյուստեր կդանին իրենց մի իրենց գծի սահմանները կամտող սորությամբ ուրեմն խորտանշանները խորտանշանը ուրեմն պատկերմն է որը որբե անտին կա մտածումը կապարը կամ այն որ գտելատրովի ավացի գտելատրանքը խորտաբաշտ արտադրության ծեբերեն մեգնը գտելատրե ֆրանսերենով սուգժերե էվոկե եւ ոչ թե մալախմս մալախմի երբեք արարգամը չդալ եղածին պես ոչ անոր մասին չխոսիր ուղագի այլ խոսի խոսիր անուղագի միջոցով օրինակ գսե մալախմի դեմ Եթե արագային ամեն բան ասես, հաճիկը գործում։ Ուրեմն։ Ուրեմն եկե էվոկեն։ Եթե հաճիկը գործում, նա դարձե մանավան նատուրալիստներում, որոնք արական ամեն մարավաստություններով կտնային մեր արջը, եւ ուրեմն այլեւս մեծի ավարտում չէ մնար, մեր միտքը չէ աշխատելը։ Ուրեմն սիմբոլը նպատակ ունի մեր միտքը աշխատելու։ Faire penser. Levon Champ, on est
խորհրդանշանի դեսություն մը, որ մեջ գսե խորհրդանշանը մտածելու դա։ Եվ խորհրդան օրինակ իր դեպերը մեկը կոչվի գինը, գինը այն ոչ թե գերբարն է, այն պատկերն է, որը կտելատրե ուրիշ բան կամ ինչ-որ բաց գինն է։ Ուրեմն, անգա գինը խորհրդանշանն է, պիտի սեի խորհրդանշանին, որը ուրիշ բան կտելատրե և ոչ թե գսե։ Հիմա այս խորհրդանշանը որոշչապով գնանք սահմանել իր պատկերը, որ կտելատրե իր միանտին ուրիշ բան, բայց որը պետք է ունենա նմանություն, այսինքն նմանության հարաբերություն մգա խորհրդանշանին և իր խորհրդանշածին միջև։ Երկրորդ ձև այլաբանությունը, կներեք, որ այս տեխնիկ բաները բարավասություններ դա, որովհետև խորհրդանշության մեջ այս երկու արդայության միջոցները կան, եթե մեկը կշփոթվի մյուսին հետ, իրենք կա կշփոթեն, այնպես որ իմ բաշնելու փորձս քիչ մահ փորձ մնեմ, որպեսզի հստակությունը բերեմ, իսկ այլաբանությունը բոլորովին ուրիշ բան է, այլաբանությունը ընդհակառակ ճամփան է, այսինքն միտք կարողանում ունի բանաստեղծը կամ գրողը և կփորձի այդիկա մարմնավորել պատկերի մեջ, ուրեմն իսկ այս բանը կարողանում դա, և ուրեմն պատկերը կբացատրի այդ կարողանում, հետևաբար հարաբերությունը պիտի սեի վերեն վար հարաբերություն մնա և ոչ թե վարեն վեր, և ուրեմն այլաբանության մեջ անգամը որքիցան, որ օրինակ այլաբանությունը կա, չէ, արտարությունը, արտարության գինը, որ գշիկ ունի ձերքին դա, անգամը որքիցան կա, դիկա ուրեմն այլաբանությունը մեր առջև ուրիշ հորիզոններ չի բանար, ինչ որ նպատակն է խորհրդանշանին, ուրեմն այլաբանությունը շատ ավելի հին բան մնա, քան մենք կգածեին խորհրդաբաշխումները, քանի որ օրինակ Գրիգոր Նարեկացի մեկ բանաստեղծությունը գա սայլի մասին, չէ, սայլը որ գիչն է, մասիսի, մասիս մի բայակիչն է, օրինակ ընտերցո բանաստեղության առաջին մասին մեջ մենք կտեսնենք սայլը որ գիչն է, Գրիգոր Նարեկացի երկար կնգարակր է, սայլին զանազան մասեր է, դո բանը վարողը, այսինքն քյուղացին, և այդ բոլոր մարամասությունները դալել, բանաստեղությունը կրետե վերջացած է մեզի վերջը, ու կա երկրորդ մասը, որ մեջ կսե սայլին անիվները, սայլը չորս անիվ ունի, ինչ են, չորս ավետարանիչները, և ուրեմն վրան գտնվող մարդը կամ մարդացև զորությունը Քրիստոսն է, և որոշչապով այլաբանություն ամեն մեկ դար պատկերին կաղապարի մգերտա, որոն այլապանությունը կաղապարներ մարմնավորելու ձև մնե, և կոն է խորտաբաշներում մոտ այսպես է, մի ենտե խորտաբաշները երբեմ ան խորտանշան կգործած են, երբեմ ընգը գործած են, ուրեմն այլապանություն, և զանազանում մը կիչմը թշվար սահմանելի, թշվար պաժանելի է, ուրեմն կարևոր ներկայություն ունին։ Երկրորդ գլխավոր թեման, որ կհայտնվին Մալախմեի և իր աշակերտներու, իր իրեն հետևողներու գործին մեջ, կմեկնի էկզոտիզմի կաղապարը, այսինքն ինչ որ հետո Էդուարդ Սայիդի գործին մեջ պիտարմա օրիանտալիզմի բաները մեկը, ասենք թեմաները մեկը, էկզոտիզմը, օրինակ պանին արդեն Բոդլերի գործի մեջ կար ամբողջ կայմը բանաստեղծություն, որ ուր օրինակ գսվի ուր կա այս աշխարհի մերնում, այսինքն արևմտյան աշխարհի մերշումը և անգետ դուրս աշխարհի մը մեջ ըլլալու ցանկությունը, և հաճախ բանաստեղծությունը ունի Բոդլերը, որ գոչվի լավի անտեղյով, այսին նախկին կյանքը, նախկին կյանքը այն մեկն է, որ գա օրինակ այն ժամանակվա
ժամանակ պատկեր հացումով հերավոր ասյո գղսիներում վրա գամ ավազոնյայի ծապա պանին տարածտեղում, ուրամ ուրիշ աշխար, այլ աշխար, ինչ որ ինդրաբիտի կոչ է դար աշխար, ուրամ հատիկա կգազմ է դեսակմը այս աշխարին հերքումը, ուրամ ան կա ներգամ մի շղտելի և կա այլուրը մի ծանգալի, մալարմեն ուրեմն այդ թեմային շուրտ մալարմեն ու նշանավոր պանացերությումը որդսի ֆիր լաբա ֆիր, այսինքն փախչիլ այնտեղ փախչիլ և այլն, և գսե դողը նշանավոր առաջին դողը գսե որ մարմինը դխուր է լաշերետրից տելած ավաղ և բոլոր քիրքերը գարտացած են, գիտեսնեք այստեղ դեկադանսի կաղապարը կա, դեկադանսը կա, որտեղ քիրքերը իմաստը ավարտած են, իմաստը վերջացած է, պատմությունը վերջացած է, մենք հասած ենք միայն այլ ուրին և ուրեմն այլ պետք է փախինք, ուշտեղ պետք է երթանք, փախուստի, հիմա պետք է ասել, որ մալարմեի պանասության մեկ պուլմ է ասիկա, բայց կարևոր պուլմ է, որ մեկ նագետին կա բոտլերը, և ամեն է դարոյինակային է, որ Ռեմբոն պիտի իրակորձե մարնովին այս ուրիշտեղ ըլլալու ծանգությունը թարնալով զենքի վաճառականը Եթովպիա մեջ, այս երևույթը, այս ծանգությունը ուրիշտեղ ըլլալու դիրական ծանգությունն է, անշուշտ կգա ֆինայև ֆրանսայի և անգլիո աշխարհագալական ցկտումներում, աշխատստակ է, բոլոր այս բանաստեղ կիտնալով կամ չկիտնալով այս ցկտումը կա, հետո կարժեք արդալ Ռեմբոյի նամակները, որին կրած է Եթովպիայեն կամ Ադենեն, և անդեղ շատ բացահայտ կերպով կերևի, որ Ռեմբոն վերածված է քիչ թե շատ ֆրանսացի, որ զենքը վաճառել, ինչ որ այս ուրեմն գա երկրորդ գլխավոր թեման, որ կհայտնվի գրեթե ամեն տեղ, իրականությունը մեր շելի գա իդյալը, իդյալի շատ զորավոր ցանգությունը, որը մեր Չրաքյանի մոտ կհայտնվի, արդեն իդեականացված կսեք, որ իդեան ներգա է, իդեան, հիմա դժվար սահմանել իդեան, քանի որ բղադոնական քաղաքարին գերտա, բղադոնական իդեային գերտա, որը անպայման մեր ընպրնած կոնսեպտը չէ, իդեան էյության փայլն է, և ուրեմն այն է, որ կտեսնվի և տեսանելի կդարձն է, կամ հասկրալի կդարձն է, ուրեմն այդ իդյալը հենց է վերացվեցա, բավիլի կիչ տես շատ պարոյական սկսպունքիմը ժամանակի ընթացքին, բայց իր մեկնագետին բղադոնի մոտ ադիկա չէ, բայց այս երկտիմությունը մենք կտեսնենք խորհրդապաշտներում մոտ, և հետո կա անշուշտ հիմնական թեմամը, որ է անհատի բացարձակ ներգայություն, ներ աշխարային ծկտումներ, աշխարը անհատը, որ ունի իր ներաշխարը և որ ունի ներաշխարը իմ սահմանները անորոշ են, արդակին աշխարի և ներքին աշխարի պաժանումը այլևս կոյություն չունի, եթե գարտան Վահան Դերյանի որոշ պանասերդությունները կրեսնենք այդ թեմաները, անորոշությունը, մուրդը պանասերդությու նրտագեր և այն այդ պանացերթուն է տեգարտար, տեսնեք, որ մեկ կող մեկա նրտագեր, ինչպես կսենք, շատ հստակ կեպով կծվածի դրամապանությունում, միս կող մեկան ռոշը, մութը, և ուրեմն այդ երկուքը Դերյանի պանացերթության գազմավոր հիմա անտիվ են պանաստերդությունները հայ պանաստերության մեջ մինչ է, հիմա այս թեման գշարունակի դխրությունը, որը սպլինն է, բոտլերյան սպլինն է, որ գշարունակի մինչ է հիմա, իպր մեր ժողովրդի ծանգություններու կամ ասկայի տարաբանքներու արդայություն,
merde. Che bene. No, non facevo raspare il cordante. Ուրեմն, դեստեք թեմաները, քրական թեմաները, որոնք գտնվին որոշ ժամանակի վրա, հանգարդ, բայց մեզի պես փոքր քրականություն ունեցող ժողովրդի մեջ, այդ թեմաները դառնան մշտական ներկայություններ, եւ որոնց պատմությունը մենք մոռացած ենք, կամ մեզի չէ պատմված այդ պատմությունը, հաճախ թեմաները ունին պատմություն, դեղ մծնած են եւ դեղ մկվերջանան, բայց մեր մոտ դեղ մի երբ որ կհասնին, ալ չէ դեղ տար, կմնան։ Ուրեմն, հետո ամենե նորությունը խոսեցա արդեն ազատ ճապի մասին, դեղ լիբրի մասին, եւ որմուն Նախոյանը ներենային, ուրեմն աննը դեղ լիբրին կամած կազմավորումը սսի 1882-83 թվականներում, Ռեմբոն ուներ արդեն երկու բանաստեղծություն դեղ լիբրի, ֆրանսացիները, ֆրանսացի կարիմը բանաստեղծներ դեղ լիբրը պիտի ավելի զարգացնեն, նույնիսկ դեղ լիբրը պիտի վերածվի երկար դողերու, նույնիսկ բազմաթիվ դողերու վրա երկարող միավորներու, եւ մեր գլխավոր ներկայացուցիչը վեր լիբրին Սիամ Անտոն է, անշուշտ Սիամ Անտոն է, որուն հոսալ որոշ պետք է բաներ, պետք է քիդնակ մի կարևոր պահած, որպեսզի անմիջապես վեր լիբրին հայկական աղբյուրը չնկատենք միայն ֆրանսական վեր լիբրը, պարտապես 1895-ին Աշոտ Չոբանյան, որ մեր մոտ սիմբոլիզմի առաջին բաներն է կստեղծեր, կորձերը կստեղծեր, անիկա ծաղի քամտեսի մեջ հոտված ունի Գրիգոր Նարեկացի մասին, ուր առաջին անգամ լալով Գրիգոր Նարեկացին կորձը կդառնա միստիկ բանաստեղծություն, մինչ այդ Գրիգոր Նարեկացի մադյան ողբերգություն, գիտեք որ, պաշտամունքի առարկա էր, բանաստեղծություն չէր, եւ ուրեմն Չոբանյան, ինչպես որ գսա, թուղ դո ֆորսը գնա փախտատելով Սայն Ժան դե լա Կրուայի բանաստեղծության հետ, այս նմանությունը ասկեյետ եւ անշուշտ ասկեյետ կամած-կամած կհայտնվի ազատ չափը, ազատ չափը, որտեղ Գրիգոր Նարեկացի եւ մեր ավանդական չափը կնկատվի, ազատ չափ։ Հետևաբար Գրիգոր Նարեկացին եւ բանը Սիամ Անտոն, երբ որ ազատ չափը կգործածե, ունի երկրորդ մոդելը, որը Գրիգոր Նարեկացին եւ անշուշտ Պոլովինալ բադահական չէ, երբ որ իր վերջին կործը Սուրբ Մեսրովը իմ մեջ կգործածե Նարեկյան գաղապարտներ, լոման Նարեկյան գաղապարտներ։ Ուրեմն հիմա այս ընդհանուր գետերը, որոնք պորտեցի, հետո ուշ գետեր ագան հիմնական, որ գտեսնենք արձակի մեջ, թե ճապածոյի մեջ երաժշտության մեր դրված կարևորությունը, փարային երաժշտության եւ ոչ թե երաժշտության իբր թեմա, այդ փարային երաժշտությունը ցայնամանությունները, ռիթմի վրա աշխատանքներ, ասոնք կտեսնենք շատ մպալասերտներու մոտ, նույնիսկ Չոբանյանի մոտ, որը առաջին, ինչպես ասի, առաջին փորձերը գնե այս գետին վրա։ Հիմա, եթե կուզեք քիչ ավելի մտնեմ, փորձեմ քիչ ժամանակ չեմ ուզեցել ուշադրությունը գրավել, քանի որ այս ինչ որ կներկայացնեմ, քիչ ինչպես ասեմ, ընթացքի մեջ եղող աշխատանք մնա, որոնք բոլոր գետերը անշուշտ չփորձեմ նա։ Հիմա մենք, ինչպես ասի, այս հայկական խորհրդաբաշխության մասին, հայկականը առնելով նորեն ճակետի մեջ, խորհրդաբաշխությունը նույնպես առնելով ճակետի մեջ, ուրեմն այս մասին մեր մոտ աշխատած մեկ ամենը հետաքրական աշխատող հարցերում մոտեցողն է իտալերենով քրո Գլաուկովիացի։ Գլաուկովիացի իտալիա Մուրադ Ռաֆայելյանի նախկին աշակերտ մներ, որը նա իր հայկական անունով կոչվեր Հուսիգ Աշրաֆյան,
Ke bune, uramen inke idalera nov zanot, shat zanot knatader. Testine magite horta bashkutyan. Yeguni uraman hayerenov, ba chen kiderti hayerenov kratzer, te hayerenik pokhatrazen idalerene. Ir hotvatsnere gan, Vahanderyan imatsin, Mezarentsi imatsin, yev Siamanto imatsin. Yereknal anshush iren amar horta bashkner. Ուրեմն այս վիացին կամ Սիգար Շոֆյանին աշխատությունը ըստ իս ամենը հետաքրքրական աշխատությունն է, որ եղած է այս քրողներու մասին, ինչ կվերաբերի խորտաբաշխության։ Որովհետև մեր մոտ երկարատև, մանավանդ մեր մոտ, երբ որ ասեմ սովետահայ քրագանության մեջ սիմվոլիզմը կամ խորտաբաշխությունը կնկատվեր ամենամեծ, ինչպես կսեմ, մեղքը, որ պանաստեղթվը գրնար կադարած լալ։ Ուրեմն, երկարատև գճանային դերյանեն հանել, Չարենցեն հանել, և անշուշ Մեծարենցեն, Սիամանտոյեն, օրինակ հանել խորտաբաշտ պարը։ Դե չենց պործեցի գարտալ ֆիլմա Սիամանտոյի մասին, շատ սիրելի Հրանտ Թամրազյան գոչված տեսականիչ է, որ ունի Սիամանտո գոչված երկու բան, երկու հրադարագություն, մեկը 67-ին, մյուսը 2004-ին, այնտեղը գրնակ խոշորացույցով փնտրել խորտաբաշտ պարը։ Մեկ պար չի գա Սիամատոյի խորտաբաշտության մասին, որովհետև խորտաբաշտությունը մեծ թերիմն է։ Եվ այնտեղ կգտնեք անշուշտ թադաբարդումը թե Եղիա Դեպիր Ջիբաշյանին և թե Դիրան Չրաքյան Ինդրային, որում գործերը մարդուն համար, այս մարդուն համար արհամարելի բաներ են։ Ուրեմն, երբ որ մտածենք, որ այս տեսապան պրոֆեսորը իշխած է հայ քրագանության վրա 30 տարի, գնաք քուշագել, որ նման դեղերը խորտաբաշխության մասին հետաքրքրական հոդվածներ դուրս չէին գնարկել։ Որոշ հոտվածներ կան, պետք է Ռուբեն Զարդարյանը իր տասակիրքերում մելիում մեջ երկար կխոսի խորտաբաշխության մասին։ Եվ ասիկա բոլոր գինալ ամեղ չէ, քանի որ Ռուբեն Զարդարյանը ինք ցայքալուց իր հատորին մեջ ունի բազմաթիվ պատմվածքներ, որոնք խորտաբաշտ սկզբունքին դեպի քիչ թե շատ, և գնանցել նույն զայլապանական են, երկուքը իրարու շատ մոտիկ։ Եվ անշուշտ որոշ նշումներ կգտնենք Հրապնազարյանցի մոտ պանաստեղծմը, որ շատ մոդիկ էր խորտաբաշտ և ուներ խորտաբաշտ ընկերներ, և նա գսել, որ նույնիսկ կրած է իտալերենով, իր հայերեն պանաստեղծության հատորը կգոչվեր խաչված երազներ, Հրապնազարյանցը եղավ ադենմը աբակայշության առաջին մանիվեստին տարգմանիչը, բայդ նույն ադեն ինգսին կգտավաներ խորտաբաշտ։ Ինչու, որդը սկսմական շրջանին խորտաբանը աբակայաբաշտները, վիտուրիսները բոլոր կգարձեին, որ կշարմագեր խորտաբաշտությունը, որդը մարինետի նախտին խորտաբաշտ մնե։ Որոշ ճապով խորտաբաշտությունը գարձես պոխված էր և կույն պոխած էր և տարձած էր աբակայաբաշտություն։ Որան Նազարյանցի մոտ կգտնենք որոշ պաներ, պայքպար ված կգտնենք Լևոն Շանթի տեսական աշխատությունները մեկում մեջ, երկար մասմը խորտանշանի մասին տադերական աշխարի մեջ, և գիտեք որ հին աստվածները շղտայված այդ տեղերեն գուկան։ Ուրեմն, հիմա նորեն ասեմ, հագարագանոր, որ Լևոն Շանթի խորտաբաշտը լալը քիչ թե շատ ծանոթ է, այսինքը խոսվեք, երկու տավերը խաղերը շատ մոտ են խորտաբաշտ տեխնիկին գետևեին, մանավանդ կերմանած չէ այդ տադերակի մգա նորվեգիացի, չէ նորվեգիացի տադերախաղ մգա, տադերակիր կրող մգա, չէ ես եմ, որ ունի պասմատի տադերախաղ է շատ ծանով, չէ, Ստրինբերգը չէ,
Ամեն ամբիճապես ապիճանակ։ Եվ ուրեմն այդ տարերախը եւ գստեն որ անգեի բրտե աստված։ Ոլ մետր։ Իպսեն։ Ինչպես։ Իպսեն։ Իպսեն։ Այ այ այ։ Ուրեմն անգեի որ գստեն որ աստեցություններ, որտեղ անոր մոդալ կհայտնվին սիմբոլիկ գործածություններ։ Եվ շատ ուրեմն ունի տեսական ամբողջ աշխատությունը, որ հետաքրքրում դիլա կնել թիմացը իր տարերախաղերում։ Եվ տեսնել թե ինչպես սիմբոլները, խորտանշանները կփանեն իր տարերախաղային տարերախաղերում մեջ։ Վերջապես երրորդ կերպար մգա, որ քրած է խորտապաշտության մասին եւ իր առաջին կորձեր բոլորն այդ կալվածի մեջ են, ավելի սա Արոնյանն է, որուն արդյունքի հովիդը ծանոթ է, այսին ծանոթ է, երբեք այլևս չեն ներկայացնել, գար ուրիշ տարերախաղման, որ կոչվեր սև թռչունը, որ կուկար ուղագի, որուն մեկնագետը նորվեգացի պայմաններ, տարերախաղ կրողներ, ուրեմն այդ տարերախաղը Ավետիս Արունյանը հետո ինքը տերամշակած է եւ այլն, բայց ինչ որ են օրեն մենք անոր մեկ պատկեր ունենք իր գործերում մեջ։ Ուրեմն Ավետիս Արունյանը պասպատիվ հոդվածներ ունի Մետրլինկի մասին, խորհրդաբաշխության մասին, Շոպենհաուրի մասին։ Բեջում մտել անշուշտ ավիետոն ագնարգություններ ալգան Նիցշեի մասին։ Հետևաբար եթե գուզենք իսկական արևելահայ արտագաղթիր խորհրդաբաշխում պնդրել, Ավետիս Արոնյանը ամենը հարմարն է, որտեղ ամբողջ առաջին շրջանի պատմվածները, օրինակ, որոնք կթարգմանան մահվան, մահվան շուրջ, դխրության շուրջ, մենամախտության թեմաները եւ այլն, որոնք հաճախ կարող չվին ազգային ողբերգության խորքի մեջ, ինչպես արդեն թելացրեցի, բոլորն ազգական խորհրդաբաշխ ոլորտ է եւ իրենք հետագետը ունին Շոպենհաուրի փիլիսոփայությունը, որում մասին ինչպես ասի երկար հոդված մարգարետ Արոնյան։ Պակակիցի մեջ ուսեմ վերջերս հոդված մգարտացի Արոնյան կխոսի Վահանտերյանի պատասխանատվության մասին, Թիֆլիսի մեջ 1900, Թիֆլիսի հայկրողներու գերակցության, եւ այդ ադորոնտացքին Տերյանը կնկատե, բանը, Տերյանը կնկատե աշակերտը Վերլենի։ Անշուտ հոդվածակիրը գպողոք է, իմ կմտածել այդպես չէ, բայց հետաքրական է այս արտահայտությունը ինչու, որովհետև Արոնյան ինք լայնորեն օգտված է խորհրդաբաշխության կամ հետևի անոր սկզբունքներուն, Տերյանը կնկատել Վերլենի հետևորդ, ինքը միշտ ինքը հետևի նույն Մետրլինկի դպրոցի։ Հիմա Մետրլինկի դպրոցը, Մետրլինկը ինքն է հետևել որոշ չափով Վերլենի սկզբունքներուն, այսինքն երբ որ քրող մամուսը գտա, մյուսը գտա դապարտե իբր խորհրդաբաշխ, կարծեք թե ինքը չէ ամեր են։ Ուրեմն ինչ որ գուզեի վերջապես այս մեր այս տասախոսյունը մետք է վերջում ունենա անշուրջ, արեմ մտա այդ կրագանության մեջ, խորտաբաշ թեմաները կհայտնվին Չոբանյանի առաջին հոդվածներով։ Չոբանյանը այն մարդն է, որ առաջին անգամ ճամփորդած էր Պոլիսեն Փարիզ, եւ քանի ամիս ապրած էր Փարիզ, ուրեմն ինքը կգրեր արևելքի մեջ հոդվածներ, երբ որ մեջ արդեն կխոսի օրինակ սիմբոլիզմի գաղտնի մասին, կխոսի նաեւ նոր նկարչության մասին, որոնք որ կամած կամած պիտի կոչվի իմպրեսիոնիստ, նաեւ ուներ իր նկարիչ բարեկամները, հետո ինք պիտի սկսի գրել պարաստեր, արձակ պարաստերություններ, էստետ պան խորտաբաշ էստետիկով, ունի նաև պարաստերություններ, սոնետներ, առաջին այդ պարաստերը, որ գսկսի սոնետներ կրեն, Թերես Չոբանյանը չէ, բայց ունի սոնետներ, որոնք կկոչվին Կապույտ հնչյակ, Մրայ հնչյակ, Ջերմակ հնչյակ, հնչյակը սոնետն է, չէ, ուրեմն գրեցնենք Կապույտ հնչյակ, ասոք բոլորս
բան իբր թեման է, իբր խորակիրն է, ու կան ուղակի ոչ բոդլերեն, ոչ մալարներեն, այլ ու կան անոնց է դեպող պանասերսներու, որոնումներ են, երբ կույնա և խոսկը կարոնչովին իրարու սինեստեզի օրենքով։ Ուրեմն Չոբանյանն է, և իր առաջին գործերում մեջ մենք կտեսնենք այսպես շատ մահ գդորներ, ուր խորտաբաշտ սկզբունքները կհայտնովին քիչ թե շատ։ Հետս է դե անշուշտ Չոբանյանը հետաքրական է, Չոբանյանը երբեք ինք չի մտածել թարգմանել խորտաբաշտ տեսության ուտվածներ Անահիտի մեջ։ Միջտեղ 1895-ին որոշ աշխատանքը դարած էր ոչ թե այդ ուղղությամբ կոնե ասենք արևմտյան այդ միստիկ բանաստեղծության վերաբերյալ։ Չէ հրադար, այդ տեսակի աշխատանքներ չէ կատարած, բայց իր բանաստեղծությունը կհետևի այդ սկզբունքին։ Եվ ինքն է, որ կթերացրեց Թամիել Վարուժանին, կարտալ, Իմիջի այլոց, Մետրլինկ և վերաբերյալ։ Այս թերացրությունները կնշեմ, որ Չոբանյան շատ լավ, շատ ծանոթ էր անշուշտ այն նոր երևույթներում, որոնք բանաստեղծության գալվածի մեջ կամ քրագանության գալվածի մեջ կհայտնվեին, հայտնված էին Փարիզ։ Հիմա կա անշուշտ Չոբանյանին, ուրեմն 1900-ին մեկին կհրադարակվի Վահան Թեքեյանի հոգերը։ Վահան Թեքեյանի հոգերում մեջ մենք ունինք արձակ գործեր և չապածո գործեր։ Չապածոներում մեծ մասը սոնետներ են, ասիկ կարևոր բան է։ Պետք է զել, որ խորտաբաշտությունն է, որ սոնետը իբր ֆորմ պիտի տարածե և պիտի դարձնե տեսակմը ամենե կարևոր ֆորմը, բանաստեղծական ֆորմը, թեև նույնատեն պիտի փորձեն նոր բանաստեղծական ֆորմեր ստեղծել, այսին գործածել, ինչպես ռոնդո, ռոնդել, վիլանել և այլն, որոնք ժամանակին կգործածվեին, բայց հետո թատրած էին գործածվել է։ Ուրեմն այս խորտաբաշտությունը նաև նոր ֆորմերու փնտրտուկմանը և ադիկա կսկսի Չոբանյանով, Թեքեյանը քիչ մը կշարունակի, Թեքեյանի գործի մեջ կհայտնվի անշուշտ, հիմա պետք է խնդիր մը կայստեր, պանակտեր թե պանասիրական խնդիր մը, քանի որ հոգերը երբեք վերադպված չեն, ավելի կան 100 տարի է, 120 տարի է, այդ քիրքը դպված է Փարիզ, երբեք պերստին դպված չէ։ Ինչպես որ հրաշալի հարություն Թեքեյանի քիրքը եղածի պես երբեք դպված չէ։ Միշտ Թեքեյանի հրադարագիչները հադնդիրներ կդպեն, չեմ գիտեմ ինչու, ավելի շատ լավ գիտեմ ինչու այդպես կդպեն, որովհետև անտեղ են գնդրեն ամենի անվնաս բանաստեղծությունները, որովհետև Թեքեյանի բանաստեղծության մեջ կա ամբողջ վնասակար շերտման, որը մեր ժողովրդին, մտային դյանքին, գամսկացական դյանքին համար վտանգավոր կներկա, խորիմ այդ է։ Եվ ադոր համար է, որ Թեքեյանի վերջին քիրքը, որ կկոչվեր Դախարան 1944-ին Եգիպտոս տպված, երբեք կդանելի չէ։ Օրինակ մգան ու Բարյան Մատերն ընթանան, անգեզ այդ հադորը անհետացած է, որտև այնտեղ ալգան սոնետներ, ամբողջ սոնետներ ու շարկմն է, ինչ կվերավորում թեման ոչ հանցնարարելի սերային հարաբերություններ են։ Ավելի մետաֆոր չեմ գնալ, մետաֆորը չեմ գնալ, ուրեմն Թեքեյանի բանաստեղծությունը սակայն արտահայտություն է ամբողջ խորտաբաշտ սկայնության։ Եվ մենք կտեսնենք, թե իր անունը թե պամպերի մեջ և թե Եգիպտոս լույս տեսնող թերթերում մեջ այդ թվականին, մինչև որ հադորներու վերածի արդոմը։ Վերջապես ինչ Սիամանտոյի բարեկամ։ Սիամանտոն ամբողջ արդատությունը եղած է Եվրոպա։ Այսինքն իր առաջին գործը թյուցասնորենը տպված է Փարիզ 1901-ին, մինչև հայորդիներու վերջին շարքը տպված է 1908-ին նորեն Փարիզ, այսինքն գործին մեծ մասը եղած է
դպած է Փարիզ, հերու Օսմանյան դիրաբերության հալածանքները։ Այնտեղ մենք կգտնենք շատ մտարեր խորհրդաբաշխությանը եւ այստեղ հարց մգծանքի։ Եվ ընդհանուր հարցը, ինչպես կլան, որ մեր խորհրդաբաշխ այս խորհրդաբաշխ կրողները Զարթարյան կամ խորհրդաբաշխության հետ ինչպես կսեն ատոմ քոշու կսեն ֆրանսերենով, այսինքն այսպես հարաբերություններ ունեցող հերբեն մոդը կրողները Զարթարյան, Եսայան, ուրաման Սիամոնտո, Տեքեյան եւ այլն, ինչպես կլա, որ ասոնք խորտաբաշության մոտ կլա այն դարիներում, երբ մեր ժողովուրդը իր մահու գնաց տարինը շրջանագաբրի, չէ՞, 1855-ին առաջին չարտերն են, այն դարինը, երբ Սիամոնտոն կփախի Բոլիսը, այդ մտավորականությունը կլկե Բոլիսը, 1909-ին Ադանայի չարտերն են, եւ այս շրջանին կհամապատասխանի ճիշտ ու ճիշտ խորտաբաշխության զարգացումը։ Ուրեմն ASCII-ը փակմն է, որը որում մասին գաշե մտածել, թե ինչու։ Եվ չի պատեր ըսել, որ քանի որ հալածանքի շրջաններ եւ քրողներ ազատ չէին կրելու, կթիմեին խորտանշաններու։ Թյուրին է ասել, որ քրողները խորտանշանի գտիմեին, որովհետև ազատ չէին։ Ճիշտ է, որ ինչպես անգամ ձեզ թերաթրեր կարտացի անցել անգամ Զաբել Եսայանի այն նամա, այն քրությունը, որում մեջ կսե, որ մենք Փարիզ հազարին այդ խմբագը բոլորսալ խորտաբաշտենք, որտև այնատեն վան եք կործացել սեմբոլիստ պար, եվ այնատեն գսե, որտև այնատեն շրջապատի հիմնական շարժումն էր, նույնա դե մենք իբր խոմբ մտահոգված էինք մեր ժողովրդին ախերպանով խնդիրներով։ Ուրեմն այս համագետությունը մեկ կողմ է սիմբոլի, սիմբոլիզմի թերապիդության, մյուս կողմ է ասկային աղետին, որտեղ ասկա խորքին մեր 95-ը եւ 99-ը աղետինը սկիզբն են։ Եվ ուրեմն ինչպես կասում կարմչվին իրարու հետ։ Մանավանդոր այս քրողները իրենց գործերը բոլիս չեն ռադարագեր, որպեսի անպայման սիմբոլներ կործացեն։ Կասկնան, այս երկուքը իրարու հետ խորին հարաբերություն ունի, որը պետք է այս կամ այն ձևով փորձեն բացառիկի փորձեն բացատրել, ոչ իմաց։ Կարծեմ մեր դասախոսության կրեին, այս դասախոսության կրեթե վերջին ասած եմ, գուզեի բարձապես ասել, որ 1900 ուրաման 6-ը անգնատարձն է, քանի որ այդ թվականին կհայտնվին հիմնական գործերը, որ շատ մոտիկ, այսինքն կրեթե կսգրտվին խորհրդաբաշխության, ինդրայիններ աշխարը, մեզարենցի երկու գործերը, ծիածան և նորտաղեր, եւ անով կհայտնվի նաեւ երևույթը, որ նախապես գոյություն չունի, չեմ ուզել մոռանալ Եղիշե Թուրյանին գործը, որ կոչվի Հովվական Սրինք։ Ինչու կնշեմ, որտեւ երկու բանաստեղծն ալ, թե Մեծարենց, թե Ինդրա, կխոսեն Եղիշե Թուրյան բանաստեղծի մասին, հոդվածներ ունին, ուրեմն իրենց միջև, այս երեքին միջև որոշ, ինչպես ասեմ, հոգեգան հարազատություն, ինչպես դիսեին մեր ակնատարտներ, երկին մոտ կա, այսին մտոլորդային մոտիկություն մգա, կհայտնվի նոր երևույթը, որ նախապես երբեք գոյություն չէր ունեցած արևմտյան ճակատի վրա, բանաստեղծությունը կդառնա մտածողության առարկա, եւ ինքնա մտածողության, թե Ինդրա, թե Մեծարենց, իրենք իրենց գործին կնասածությունը կրածեն։ ASCII-ը սովորական երևույթը չէ, կնշեմ մեկ բան, շատ հստակ, որ քրողներու գիտակցությունը հասած է այն մագաթեգին, երբ կնան այլևս թադել իրենք իրենց գործերը իբր օտարի գործ, բայց նույնա դեն արիթմն է անոնք, այդ արիթմը որպեսի խոսին քրականության, բանաստեղծության իրենց ըմբռնումին մասին։ ASCII-ը չափազանց հետաքրքրական երևույթն է, քանի որ դա թարգմանել իմացականության ավելի բարձր մագարտակը։ Դե քեզ ամատանենք, բանաստեղծությունը, այո,
հուզում է, արդայդության, հուզումի արդայդություններն են, մեր այս թասերում ընթացքին առաջին թասին ես արդեն ամիջապեսիցի, որ Փանասխանությունը միայն հուզումի արդայդություն չէ, նա եթե անպավական է, եթե կապված չէ իմացական աշխարհին, եւ այդ իմացական աշխարհը միշտ ներկա է նույնիսկ Հոմերոսի մոտ, օրինակը դված էի այն քրվակին, երբ որ Ոդիսևս ուրեմն գրզի իմ վրա է, եւ Աեդը, այսինքն Փանաստերտը կպատմե իր բաները, իր աբրածները, եւ Ոդիսևսը, որ հերոսն է, կզարմանա, մանավակ կապշի, հետո կնտվզի, դեղմը գսե, որ ծգտում ունի, որ սելու ճիշտ չէ ատիկա, որ կամ ինքն է այդ հերոսը, այս թրվակը շատ հետաքրական է, որտեղ ատիակը նշան է, որ Հոմերոս հակառակ ընդունված կարծիքին այնքանալ բարս, միայն արդայդության ցույցած ներկայը չէ, այդ մտածողն է այդ թրվակին, ուրեմն գործին մեջ կա ինքնի ներքին հայելիմը, որ Հոմերոսի մոտ կա, և մեր Փանաստեղծներու մոտ հայելին կզարքանա Եղյան, Չրատյանը, և մեծ արենցը իրենց բաներով, չափերով կփորձեն քրագանությունը դարձնել քրողական մտածողությամբ, և ատիկա անշուշտ ամենաշահեգան գետերը մեկն է, անշուշտ մեր քրագան քննադատությունը այս գետերում չսպաղի անշուշտ, անիկա կսպաղի միայն արդայդության մակարդակով, ուրեմն շնորհակալ եմ ձեր ուղղությանը։ Հանգալ չին Գրիգոր, քանի մատ հարցում կրվանք ժամանակը բարտան։ Շնորհակալ եմ, հայ սովետահայ գրականության մեջ խորհրդապաշտության դատապարտման մասին խոսեցիր, և Թամրազյանի Սիամանթոյի գիրքը վկայաբերելով հիշեցի, որ 20-ականներին, երբ տեղի էր ունեն, երբ խորհրդային Հայաստանը նոր էր հաստատված, երբ տեղի էին ունենում գրական վեճերը, կառավարության ներկայացուցիչները որպես կանոն պաշտպանում էին առավելապես սիմվոլիստ հեղինակների նախ և առաջ Տերյանին ընդդեմ այսպես կոչված ֆուտուրիստական հոսանքի։ Հիմա երբ որ աշխատում էի, և այդ ղեկավարներից մեկն էր Աշոտ Հովանիսյանը, հիմա երբ աշխատում էի իր նյութի վրա, Մատենադարանում հայտնաբերեցի իր մի նամակը Հրանտ Թամրազյանին Սիամանթոյի գրքի կապակցությամբ, ուրեմն 12 թվականին, երբ Հովանիսյանը Մյունխենում էր սովորում, Սիամանթոն իրեն հյուր է գնում, իրեն իր մոտ ընդեղ ապրում է, և ամենայն հավանականությամբ Թամրազյանը դիմել էր որպեսի հուշագրություն տրամադրի, և այդ նամակն է ձեռագիր, որից ես որոշ մեջբերումներ արել եմ, կարծում եմ կարևոր հետաքրքիր կլինի, հիմա երկու նկատառում է այս նամակից ինձ թվում է հետաքրքիր։ Առաջինը հիմնական մի մտահոգություն է հայտնում, ասում է, ոչնչով չէր հիշեցնում նա այն կերպարը, որ ներկայացված է 30 թվականին լույս տեսած արևմտահայ բանաստեղծության ծանոթ ներածականում, սա նկատի ունի Վանանդեցու 30 թվականի այդ հատորը, ասում է, արևմտահայ ռեակցիայի առավել մռայլ, այդ ռեակցիան ճակերտների մեջ է վերցնում, առավել մռայլ էջերը լցնող ճակերտների մեջ մորթատված դիակների զարհուրանքն ու մղձավանջը երկող գազանը գազազած մեկը չէր նա, այլ հանգիստ ու դանդաղաշարժ, կիրթ ու նրբաճաշակ, մենախոս ու քնքուշ մեկը, որ եկել էր Մյունխեն նրա արվեստից թանգարանները դիտելու, և մի անգամից այն նկարիչները, որոնք ասում է իրեն հետաքրքրում էին արդիական, երեք նկարիչ է առանձնացնում, Ֆրանց Շտուկ, Վիլհելմ Լայբլ և Ջովանի Սեգանտինի, որոնք բոլորը սիմվոլիստներ են,
բոլորը սիմվոլիստներ են։ Եվ վերջում մաղթանք է ուրեմն տալիս Թամրազյանին, որը կարծեմ թե համահունչ է ասածիդ, ասում է, հավատացած եմ սիրելի Հրանտ, որ Սիամանթոյին նվիրված ձեր մենագրության մեջ լիովին հաղթահարած կլինի արևմտահայ ազատագրական շարժման և նրա նշանավոր բանաստեղծներից մեկի մասին եղած այն պատկերացումները, որոնց այսօր իսկ այդքան առատ դուրք են վճարում բոլոր տարիքի ու տիպի վանանդեցիները, շրջանցելով, որ այսօրվա ընթերցողը կարիք չունի վուլգար այն ընդհանրացումների, որոնց պատճառով ընթերցողները մինչև ոչ միայն վանվում են արևմտահայ բանաստեղծներից, այլև կորցնում են նրանց կարդալու ցանկությունը։ Այսքան, հուսով եմ պետք գրա։ Դայդը, որ այսինքն սա ինձյալ առ տարօրինակ չէ, որ Թավալդյանը կամ ինչ-որ մեկը նա չխոսի այդ մասին, որտեղ սիմվոլիստները 22 կան, այսինքն ավագայաբաշտության օրերում, քանի որ ավագայաբաշտները թեմ էին սիմվոլիստներում, արդեն որոշակում հերկված էին, ուրեմն իրենց կարգի ներկվեցան պրոլետ քրագանության կողմը, ուրեմն սիմվոլիզմը այլևս բոլորովին դարձավ հնապույր, հնամաշկ, ինչպես սկսեր ազատ վշտունին։ Հիմա խորքի մեջ, եթե նայինք մեր ժամանակակից քրագանության մեջ, ասիկա շատ հետաքրագանությունն է ինքնին, խորհրդաբար շատ թեմաներ չափազանց, նույնիսկ հանասետական պատկերներ կրելակերբեր, որոնք կշարունակեն իպր զուտ հանաստեղծական մշտական գաղապարներ։ Գործունցուցած իրենց այն բապը եկ որ իրենք հայտնվել։ Հարցումներ, թե կանց։ Ոչ։ Այլ։ Ինդրահի է մեծալինցի մասին խոսեցակ, որ երկուկը խորհրդապաշտության դպրոցին կպատկանի, բայց… Այսին, ուշատիր, ես պիտի ուզեի կործածել այդ հորիզոնին մեջ կզարկանում։ Հիմա գերկ մը կա, որնա գիշերը կա մութը, երկուկի մոտ մութի և գիշերի կավապարը կա, բայց դարբերությունը այն է, որ Ինդրահի մոտ միշտ խավար է, մութ է, մելամաղծոտ է այդ խավարը, բայց մեծարենցի մեջ մոտ գիշերվա մեջ լուսավորը գա։ Ասով մասին ինչ կրեք, այս մեր կնատարդությունը այդ տեսակի թիտեղություններով պիտի սեկը հեշտանա։ Մեկը ուրախ է, մյուսը դխուր, գիշերը գվա։ Բայց ես վստահ չեմ, որ մենք կրնանք Ինդրահի գիշերը մեկ է, մեկ կերբով միա սերել սենք, մեկ պանիմա պերել, որ իպր տխուր է, կամ պան ալիկոց գիշեր մն է, վստաղ չեմ ես, որդետ գիշերը Ինդրահի համար նաև միստիկ միացումի բահն է, և ուր մութը և լույսը գշպոտվին իրարույթ։ Մի մորնակ, որ մեծարենցի մոտը այդ գիշերը միստիկ գիշերը գիրակի է, և այդ ինչ այդ գիրակի կաղապարը, ասկծակ մտածենք այդ մասին, նախկան պատկերներու, չի տարվենք պատկերներու սովորական ընպրնում։ Չեր որպեսիք մերամաղծոտություն ու գիլ է, ապատկանիշները մեր այսին ինքը թեմ է խալց է խորտամաշտության, սմոտիկ կնգատ է ատիկա։ Բայց ատիկա գիտեք հեղինակ մի ինքը այդպես կնարդ այդ այդ էր, բայց ես ինչու ուսի խորտամաշտության հովանի է հորիզոնին։ Ատիկա դրնշանակ է, � որնակ պանը Սենժող դյուլ եկս են, որը մեծ արենցի կործեղու մեջ պանգը, մեջ պերունգը, այդ պանը, անիկա կրած է մանիվեստմը, որ մանիվեստ դու նատուրիսմը,
այսինքն նա բաշտության մի դիսենք հա եւ այդ մանիֆեստի մեջ ինքը գտեմ է ֆյուտուրիզմին բներոցը սիմբոլիզմին մեծարեն նույնպես թեմ է բայց երբ կնա նույն օրտակի մեջ կզարկացնա հասկանա այսի կարևոր կետը բիկադինը կատունը լավ եւ բացկերներ ու բաները գիտեք պետք է փորձեն դրոցական գաղապարներն դուրս գան հարցս մոտավորապես այս ձևակերպեմ, հասկացա, որ սիմբոլիզմի հետ ամբողջ շրջանն էս նկատի առնում, այսինքն 19-ի վերջ 20-ի առաջին մինչև 10-15 թվական, ոնց է հետո ասենք այս ամբողջ ծլարձակում սփյուռքում, սիմբոլիզմը ոնց է ծլարձակում այս կողմից սփյուռքում, Մատթեոս Տարիֆյան Եվ նաև ներողություն Թեքյանի, ոնց են աշակերտում ժառանգում էլի։ Սիմբոլիզմը մեր պարասեության մեջ շատ երկար կյանք ունի, ունեցած է և ունի արդյունքը։ Մատթեոս Տարիֆյանին երկու ամբողջ գործերը կմտնեն խորտաբաշ քերակիրության բանի մեջ։ Կարևոր չէ, որ ինքը կարդացած էր կամ ոչ, այդ որտեղ ըսկայնություն, ինչ որ ձեն ըսկայնությունը շուրջն է։ Գիտեք, հիմա այլ, մենք շատ մոտ կաղապարներ ունինք, բայց մենք չենք գիտեր ու գեղ կացենատոնք։ Նույն բարակար, նույն ձևով պետք է մտացել, դարդամ գերբով անոնք կա։ Հետո գար Քևորգ Գարտարենց, նշանավոր պանաստեղ մնել, որ ծևի կետնին վրա Վերլենի պանասեությունը հաճողեր վերարտադրել եղածին պես, շատ մեծ արհեստավոր էր։ Պարանսեության կետնի վրա պամը չեմ գնանսել, բայց իր պարանսեություններում է երաժշտական այնպիսի նրբություններ կան, որոնք աղբյուրը սեմբոլիզմն է, բայց հիմա մեկը կարպատել չի կատար։ Մի քիչ ավելի ընդհանուր հարց ունեմ սիմվոլիզմի վերաբերյալ, դուք որ ասում էիք միշտ սիմվոլիզմը, ինչքան ես հասկացա, մի պատկերի հետ ակապված, որը տանում է պատկերի ծայնքով։ Պաստորեն, ինչու եմ աստով տեսանելի մի բանի հետ ակապված։ Նշանը, սենք, ակյատին գա որոտ։ Մի քիչ կխոսեիք տեսնելու և այդ տեսածը սիմվոլիկացնելու այդ կապի մասին, դա ինչ հա նշանում են, որ տեսածը տեսնում ես որպես ինչ-որ մի բան, որը տեսածի ծենքով մարում։ Այսքան, քանի որ եթե ճիշտ եմ հասկանում, տեսնելու մասին է խոսքը։ Եթե հետևինք, պիտի հետևի մի ինտրայի մտածողության, որ ամենի հեշտ է, պատ մնեմ, նշանը, օրինակ նշանը պատկեր մնեմ, պարին լայնի մաստով, այսին տեսանելի է, և իբր տեսանելի միշտ սահմանավոր, որտեղ անսահման պատկեր մը տեսանելի չէ, և պատկեր չէ, որան որբեսի անիկա խորորդանշանը լա, որ բոլ եմ եմ բատկեր, որբեսի խորորդանշանը լա պետք է մերդարդումը, այսինքն տեսնով աչկը անոր կաբ է ուրիշ պան։ Հասկան, այսինքն պետք է բատկերը մտացել, որ դա ինչ ասել է մտացել, մտացել ասել է պամը ուրիշ պանի մը հետ կաբ է, տարագան իմաստով մտացել այսել, որմը երբ որ հարպածյալ միավորմը կմիացն կգապեք ուրիշ պանիմը, որ տեսանելի չէ և խորուրդն է, խորուրդպարը տանկատոն, և որ այդ նշանը գտանին խորուրդին, չի պացադրեր, չի թարգմաներ, կուշագել գուդա, կասկան հայերենի մետ պետք է գրահել գուդա, օրինակ եպ որ ինտրայքը գարտակ, սենյագը կամ սենյագը ինչ է, սենյագը անդեղն է ու պալաստեղ զմստեղը կրել կորդ, այդ մի նադեն եսն է, կրող եսին բատկերն է, ձովը ինչ է, որ առաջին կնուխը երկար հատված մունի ձովում վրա, ձովում ձովեզերքեն վաչիմը վրա նստած, այսինքն գարքիմը վրա նստած, սիագարքով բտույթմն է գնանգսել, ինչ է ծովը խորորդանշան մն է, խորորդանշանը
անեզդրության, անհունին։ Փուրքը ինչ է։ Այսինքն քրկի մեջ ասում փուրքը տեսանելի է։ Ինդրա Չրափյան Եգիպտոս կացած տեսած էր։ Ուրեմն ինք առաջին մագարտակին կնկարագրա ինչ որ տեսած էր իբր ճամփորդ։ Հետո տեքստը երկրորդ բաներ ունի, ցանկան կզանկանա, երբ որ կսկսի փուրքին փուրքը պարաբոլի մահվան տեղն է։ Այն էր որ փուրքին ներքին հադագին գար խորքին գար պարաբոնիմը տիագը, այսինքն մահը։ Անգև էր ուրեմն մահվան կահություն մներ փուրքը ինդրայի համար։ Եվ հետս է դե ուրեմն փուրքի բարդկերը, որ սահմանավոր պամմն է, իր ձայնակույն կետին տեսակ մը գտարնա կապ մը անտեսանելիին հետ։ Ուշամանագին ես ամբողջ պամմը հրացեի, ասելով որ ինդրան օրինակ գրած է Նոջաստան անունով քիրկման, որ հաջորդ քիրկն է, արդեն վերջին քիրկն է, որ ունի 40 սոնետ։ Ինձ դուք բացատրեք մեր քննադատներ, ինչու միայն 40 սոնետ է։ Հասկանա, եթե ոչ թե 69-ը։ Ուրեմն, ոն նշանը, բանը գրած, սիմբոլիկ տիկմա պիտի չսեմ, բայց հայտնի է, որ կառուցման սկզբունքի մը գրետևի և ին Չրափյանի, որտեր ինքը Նոջաստանի արիթով գսե, որ ներաշխարի արիթով գսե, ներաշխարը գսե լեռնագույտ մն է, իսկ լեռնագույտ մը փուրք մը չարժ էր։ Հասկանա, լեռնագույտին և փուրքին միջև բագատություն կա, որտև լեռնագույտը բնականը ստեղծում մն է, փուրքը մարդուն ստեղծումն է, այսինքն իմացականության ստեղծումն է պատկերիմը, որուն կարնչվի անունի կաղապարը, որը թե մահվան կաղապարն է և թե նաև ուրիշ աշխարհիմը, իմացականության աշխարհիմ կաղապարն է։ Այս բաները կան, հետո գիտեք խորհրդանշանը ինչպես ասի, ազատության միջոցն է, գնաք խորհրդանշանը ուրիշ ձևով բաներ, ինչ որ չէ բարական այլապանության։ Շնորհակալություն Գրիգոր, ցեզի բոլորիդ շնորհակալություն, դա վերջին հարցումը, Գրիգոր գնաք վերջին հարցումը։ Շնորհակալ եմ, դուք Ազերվայ հանդիպման ժամանակ մի քանի անգամ բանաստեղծության մասին խոսելիս տարբեր առիթներով նշեցիք, որ շատ երաժշտական է։ Պետի խնդրեի, որ մի փոքր մանրամասնեիք, ինչպես եք տեսնում այդ կապը։ Առհասարակ երաժշտության է։ Չէ, դուք ինչի նկատի ունեիք, երբ ասում էիք, որ այս կամ այն բանաստեղծությունը շատ երաժշտական է, կամ երաժշտության հետ կապ ունի։ Բանաստեղծության մեջ երաժշտական դարձնելը, օրինակ Բոդլերը, ավելի Վերլենը ունի բանաստեղծությունը, որ կոչվի բանաստեղծական արվեստ։ Եվ այդ բանաստեղծական արվեստին առաջին քարյակը գսել «De la musique avant toute chose»։ Երաժշտություն ամենի առաջ։ Et pour cela, adorabat, préfère l'impère, այսինքն ընդրե անմիավորը, անմիավորը ասելով նկատի ունի ֆրանսական տաղաչապության մեջ անմիավոր չափերը 11, 9, 7, 5, որը ուրեմն հետո, և ուրեմն այդ տեքստին մեջ Վերլենը կգաբ է ուրեմն երաժշտությունը, դելա մյուզիկ ավանդությոտ, կգաբ է ուրեմն բանաստեղծության տաղաչապական համակարգին։ Եվ ոչ թե անգե ազատ պամմը, բանաստեղության մեջ երաժշտությունը, երաժշտականությունը կստեղծվի փարային միջոցներով։ Եվ ուրեմն ադոր համար է, որ խորտաբաշ բանաստեղության մեջ փարը կարնե ավելի մեծ տեղ ունի, կամ կաղապարը, պամմը որ հագարագն է ռոմանտիկներում։ Ուրեմն փարը ավելի կարևոր է, երբեմն փարերը կգործածվին իրենց հնչական արժեքին համար, երբ ոչ հնչական արժեքին, օրինակ
տերյանի բանաստեղծությունները կարծենք, այդ շյերը, այդ սյերը, այդ օրինակ պահածայներու խուսափումը պահածայներու խուճապաները, այդպես չապազանդ մոտիկութեն են։ Եվ տերյանի բանաստեղծությունն Արսեն Պակրադունի բանաստեղծությունները, ուր այդ ցայնային բաները կան, բայց այնպիսի խժրդուկ մը կա տողերուն մեջ, որ անհանդուրժելի են, որովհետև շատ են, և մանավանդ ցայնավորները թիվ չունին, այսինքն պահածայները շատ են, ուրեմն երաժշտականությունը բանաստեղծության մեջ կստեղծվի, ոչ միայն շեերու, սեերու, թեերու գրտողությամբ, այսինքն ինչ-որ գսենք ալիտերացիոններով, այլ կստեղծվի ռիթմային միավորներու ազատ շրջումով։ Մանավանդ, որ ինչու համար ազատ չապը, ազատ չապը թույլ գուտար ձերպազատվիլ տողերը ամբեկմաներով լեցվելու ամ դարը ռիտմն էր, և ռիտմը, որ ազատ ռիտմն էր, երկար, երկար չպաներով, հիմա ես չեմ սեր Սիամանտոյի բանաստեղծությունը այդիկակ իրակործ է, բայց եվ որ Սիամանտոյի բանաստեղծությունը մոտ են գարտան, կտեսնենք ինչպես ծայնային Ոտև շատ անգամ ռիտմը սելով տաղաճապության կիրքերում մեջ կհասկնան տաղաճապական ծևերը, այսինքն 1-2-3-4-1-2-3-1-2-3-4-1-2-3, ասիկա ռիտմը կպրգնեմ, աս է արդյոք ռիտմը, պստաղ չը, տաղաճապական ծևերուն հետ գարնչուվին պարերու փոխը, ալտերնանսը, այսին մեկը մյուսին է հարապերությունները, սեմբոլիստները առաջիններն էին, որոնց համար դողի հնչական արժեքը և պարերու, հնչական արժեքը ավելի կարևոր էր կամ պարերու, իմ աստը կամ պատկեր, Ամե բարեկայի տաղաճապության խմտիրը, հայ տաղաճապության խմտիրը շատ տժվար խմտիրը մն է, եվ կիրկ մունիմ կպատրաստեմ, որ այդ մասին, այդ տաղաճապական խմտիրներ ու մասին, որդև իսկ ավես տեսակ մը խջված պան մն է։ Գրգին շնորհակալություն Գրիգոր, շնորհակալություն ձեր բոլորին։